Մարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնն աշխատում է ուղիղ եթերում, մենք շարունակում ենք ներկայացնել իրականացվող աշխատանքները, պետական աջակցության ծրագրերը, որոնք նպատակ ունեն աջակցել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին։ Հարգելի հայրենակիցներ, տեղեկացնում ենք, որ այսօրվանից արդեն իսկ ընդունվում են 40+10,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի շրջանակում առցանց դիմումները, որոնք նախատեսված են նոյեմբեր ամսվա և հաջորդող ամիսների համար։ Ծրագրի ընթացքում ներկայացվող դիմումների ընթացակարգերի գործող մասին կխոսենք ավելի ուշ, ուղիղ եթերի միացման վերջում, իսկ մինչ այդ ընթացիկ աջակցության ծրագրերի և աշխատանքների մասին մանրամասներ կներկայացնի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, համեցեք պարոն նախարար։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, ինչպես տեղյակ եք, հոկտեմբերի 26-ին կառավարության նիստում ընդունվեց որոշում, համաձայն որի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին տրվեց ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, և այդ որոշումից հետո մեր հայրենակիցների շրջանում հիմնական հարցը, որ բարձրացել է, վերաբերում էր արդյոք նրանք կարողանան իրացնել իրենց կենսաթոշակների և նպաստների իրավունքները։ Չնայած այն հանգամանքին, որ մենք բազմիցս արդեն առիթ ունեցել ենք նախարարության հայտարարություններով ներկայացնելու, ուրեմն, որ այո, նրանք կշարունակեն ունենալ կենսաթոշակի և նպաստի իրավունք, եթե կբավարարեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պահանջներին, ես նշեմ, որ Լեռնային Ղարաբաղում կենսաթոշակ կամ նպաստ ստացած լինելու հանգամանքից անկախ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձինք Հայաստանի Հանրապետությունում կենսաթոշակի կամ նպաստի իրավունք ուրեմն ձեռք կբերեն, և քանի որ որոշակի բյուրոկրատական պրոցեսներ դա կարող էր ենթադրել, և մենք այդ պրոցեսները շրջանցելու համար օրենսդրական նախաձեռնության մեջ տարբեր փոփոխություններ ենք հիմա նախաձեռնել, և այդ օրենսդրական նախաձեռնությունը ուրեմն ներկայացնելուց, քննարկելուց հետո, հաստատելուց հետո մենք կարողանանք արդեն բոլոր մեր այն հայրենակիցներին, որոնք որ Լեռնային Ղարաբաղում ունեցել են արդեն կենսաթոշակի իրավունք, կշարունակենք ուրեմն նրանց տրամադրել իրենց կենսաթոշակները, նպաստները։ Բայց մեր այն հայրենակիցները, որոնք ուրեմն Հայաստանի Հանրապետությունում գտնվելու ժամանակահատվածում լրացել են նրանց կենսաթոշակային տարիքը, նրանք պետք է անպայման դիմեն կենսաթոշակի իրավունք ստանալու համար։ Կենսաթոշակի իրավունք ստանալու համար շատ կարևոր է, որպեսզի մեր հայրենակիցները դիմեն միասնական սոցիալական ծառայության տարածքային ուրեմն գրասենյակներ։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է միասնական սոցիալական ծառայության տարածքային 49 կենտրոններ, հիմնականում մեր հայրենակիցները տեղյակ են այդ կենտրոնների մասին, բայց ասեմ, որ դրանց հասցեներն էլ հրապարակված են, կարող են մոտենալ, եթե լրացել է նրանց կենսաթոշակային տարիքը և պետք է ուրեմն ստանան կենսաթոշակի իրավունք։ Նաև տեղեկացնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին կենսաթոշակ նշանակելու դեպքում նրանց կենսաթոշակի իրավունք տվող տարիքը մինչև հոկտեմբերի 28-ը լրացած լինելու դեպքում կենսաթոշակ կվճարվի հոկտեմբերի 28-ից սկսած։ Մյուս կարևոր ինֆորմացիան, որ ես կցանկանայի մեր հայրենակիցների հետ կիսվել, այն է, որ կենսաթոշակ կամ նպաստ նշանակելու համար օրենսդրությամբ ամրագրված պարտադիր պայման է Հայաստանի Հանրապետության բնակության վայրի հասցեով հաշվառված լինելը։ Սա նշանակում է, որ մեր հայրենակիցները, մինչև միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններ ուրեմն ներկայանալ և դիմում ներկայացնելը, պետք է անպայման հաշվառված լինեն այն վայրի հասցեով, որտեղ տվյալ պահին բնակվում են, որից հետո մենք կարողանանք ուրեմն մշակել իրենց տվյալները և տալ կենսաթոշակի կամ նպաստի իրավունք։ Ավելի մանրամասն մենք բնականաբար օրենսդրական նախաձեռնությունը հաստատելուց հետո կներկայացնենք, թե ինչպիսի ընթացակարգեր են ենթադրելու, բայց ասեմ, որ նաև ծրագրային կարգավորումների անհրաժեշտություն կա, բազաների համադրման անհրաժեշտություն կա, և մենք առաջիկայում այդ բոլոր խնդիրները լուծած կներկայացնենք։ Շատ կարևոր է այս ուղերձը, որ մեր հայրենակիցները հանգիստ լինեն, որովհետև մենք աշխատանքներ ենք կատարում և օրենսդրական և տեխնիկական, որպիսի կարողանանք ստեղծել հնարավորություն մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների կենսաթոշակների և նպաստների իրավունքների իրացման համար։
Պարոն Մկրտչյան, կխնդրեմ նաև ներկայացնեք որոշակի վիճակագրություն 100 000 դրամ և 40 պլյուս 10 000 դրամ աջակցության ծրագրերի վճարման գործընթացի վերաբերյալ։ Ասել որ 100 000 դրամ միանվակ ուրեմն դրամական աջակցության ծրագրի մասով հիմնական վճարումները արդեն իսկ կատարված են եւ ուրեմն այդ ծրագրի շրջանակում եւս մեկ վճարում իրականացրել ենք այսօր, ինչն արդեն իսկ վճարման է ուղարկվել, թիվը կազմում է 104,200, նրանցից չափահաս 75,725 անց, անչափահաս 28,475 անց։ Մեր մյուս ծրագիրը վերաբերում էր 40 պլյուս 10 000 ուրեմն աջակցություններին բնակվարձի, ինչպես նաև կոմունալ ծախսերը ծածկելու համար, այսօրվա դրությամբ ՄՍՑ կողմից, միասնական սոցիալական ծառայության կողմից վճարման է ուղարկվել 92,525 անձի, որից 5,358-ը 10 000 դրամ, 87,167-ը 10 000 պլյուս 47,000-ական դրամ։ Ինչպես արդեն նշվեց, նոյեմբեր անցվա դիմումները այսօրվանից սկսած ուրեմն գործարկված էլեկտրոնային հարթակում կարող եք դիմումները ներկայացնել և տվյալները մշակելուց հետո նոյեմբեր անցվա վճարները կսկսենք, բայց դա չի նշանակում, որ ուրեմն ինչպես արդեն նշեցի, դեռ որոշակի բազաներ կան տվյալների, որ մենք մշակում ենք և առաջիկայում հոկտեմբեր անցվա վճարներն էլ կամփոփենք։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարգելի հայրենակիցներ, ինչպես արդեն իսկ նշեցինք, նոյեմբեր ամսվա համար 40 պլյուս 10 000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի շրջանակում դիմումներն այսօրվանից ընդունվում են, հարգելի հայրենակիցներ, ավելի ուշ կներկայացնենք տեսաուղեցույց, որտեղ կներկայացնենք նաև գործողությունների հաջորդականությունը, թե ինչպես պետք է լրացնեք դիմումը, իսկ մինչ այդ դուք կարող եք հետևել այս տեսագրությանը և տեղեկանալ, թե ինչպես պետք է լրացնել։ Դիմումները ընդունվելու են միասնական սոցիալական ծառայության socservice.am կայքեջի միջոցով, այս կայքեջը բոլորին ճանաչեք, քանի որ մյուս բոլոր աջակցության ծրագրերով եւս դիմումներն ընդունվել են այս հարթակի միջոցով, անհրաժեշտ է մուտք գործել socservice.am կայքեջ, այնտեղ կա առանձնացված պատուհան առցանց դիմումներ։ Առցանց դիմումներ պատուհանից պետք է ընտրել բնակվարձի եւ կոմունալ ծախսերի վճարման համար սոցիալական աջակցության ծրագիր պատուհանը։ Այս պատուհան մուտք գործելուց հետո, հարգելի հայրենակիցներ, ձեզանից պահանջվում է ընդամենը մուտքագրել ձեր անունը, ազգանունը եւ անձը հաստատող փաստաթղթի տվյալները, անձը հաստատող փաստաթուղթ կարող է լինել եւ նույնականացման քարտը եւ հանրային ծառայության համարանիշը եւ անձնագիրը։ Այս ամբողջ տեղեկատվությունը ներկայացնելուց հետո անհրաժեշտ է սեղմել նույնականացնել անձի տվյալները կոճակը, որից հետո մնացած ամբողջ տեղեկատվությունը համակարգը ավտոմատ ինքնաշխատ եղանակով կգեներացնի խոսքը ձեր հայրանվան, փաստաթղթի տեսակի եւ մի շարք այլ տեղեկատվության մասին։ Հարգելի հայրենակիցներ, դրանից հետո անհրաժեշտ է պարզապես մուտքագրել ձեր փաստացի բնակության վայրը, այսինքն պետք է լրացնեք մարզը, համայնքը, շենքը, որտեղ ապրում եք կամ առանձնատունը եւ դրանից հետո արդեն սեղմել հաջորդ կոճակը։ Հարգելի քաղաքացիներ, պետք է լինել ուշադիր, որ կարող եք ներկայացնել ինչպես ձեր նույն հայտի շրջանակում, այնպես էլ ձեր ընտանիքի անդամների մասին տեղեկատվություն։ Այս դեպքում պետք է էջի ներքևում նշել, որ ձեզ հետ նույն հասցեում բնակվող այլ անձինք ևս կան։ Ընտանիքի անդամներ կոճակի միջոցով, այսինքն այս պատուհանի միջոցով, սա արդեն երկրորդ պատուհանն է, նույն սկզբունքով կարող եք մուտքագրել նաև ձեր ընտանիքի անդամների մասին տեղեկատվություն, այսինքն լրացնել, ենթադրենք ձեր զավակի անունը, ազգանունը, անձը հաստատող փաստաթղթի տվյալները, անձը նույնականացնել և ամբողջ տեղեկատվությունը ավտոմատ կգեներացվի։ Այստեղ մեկ նրբություն, որ պետք է նշել ազգակցական կապը դիմողի, այսինքն ձեր նկատմամբ, եթե ներկայացրել եք ձեր զավակի վերաբերյալ տեղեկատվություն, պետք է ազգակցական կապը նշեք, որ նա ձեր զավակն է։ Վերջում ամբողջ տեղեկատվությունը լրացնելուց հետո պետք է նաև նշել, որ դուք և կոճակը, հենց այդպես էլ կոչվում է, ես և իմ ընտանիքի անդամները պատրաստ ենք, որ տվյալ տեղեկատվությունը օգտագործվի մեզ աջակցությունը տրամադրելու համար։ Հարգելի հայրենակիցներ, բաց թողեցի պարզապես, որ առաջին էջում պետք է ներկայացնել նաև կոմունալ այդ 7 նիշը, որը որ վերաբերում է հեցի ձեր բաժանորդային կոդին։ Ամբողջ տեղեկատվությունը լրացնելուց հետո կխնդրենք սեղմել, պահպանել կոճակը, որպեսզի որևէ գործողություն, որևէ տվյալ չկորի, որից հետո, եթե ճիշտ եք լրացրել ամբողջ տեղեկատվությունը, ձեր էկրանին կլինի հաղորդագրություն, որ ձեր դիմումը հաջողությամբ լրացվել է։ Այսքանը դիմելու ընթացակարգի վերաբերյալ մեկ կարևոր դիտարկում, որը վերաբերում է անչափահասների դիմումներին, հարգելի հայրենակիցներ, եթե լրացնում եք ձեր երեխայի տեղեկատվությունը, պարտադիր պայման է, որ դիմումը ներկայացնի նրա ծնողը,
ծնողը, իսկ եթե ոչ ծնողը, ապա խնամակալը կամ դիմո կամ նրա հոգաբարձուն։ Եթե ներկայացրել է ծնողը եւ գործողություններում լինի պարտադիր կետ կցել փաստաթուղթ, այս դեպքում խնդրում ենք լինել ուշադիր եւ կցել երեխայի ծննդյան վկայականը։ Եթե հայտը ներկայացրել է հոգաբարձուն կամ խնամակալը, պետք է բացի ծննդյան վկայականից կցել նաեւ խնամակալությունը կամ հոգաբարձությունը հավաստող փաստաթղթերը։ Այսքանը դիմելու ընթացակարգի վերաբերյալ, իսկ մենք այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, կհանդիպենք հաջողություն։